Բարև ձեզ, ես Բուհարնեմ Պետրոսյան, աշխատում եմ Quickstart ընկերությունում որպես տնօրեն, ունեմ երկու հրաշք տղա, Հայկս 4.5 տարեկան և Վահես 7 տարեկան։ Աշխատանքի հետ երեխաների դաստիարակությունը համատեղել է, մի փոքր դժվար է, բայց այդ հարցում ինձ միշտ օգնում է ամուսինս և երբեմն նաև տատիկներն ու պապիկները, որի համար շատ շնորհակալ եմ բոլորին։ Ամենադժվար բաներից մեկը դա երեխաների հետ ժամանակ չհասցնել, ժամանակ չգտնել խաղալ, մուլտֆիլմներ նայելն է, որի համար իրոք տխրում եմ, որտեղ շատ եմ ուզում իրենց հետ բոլոր մանրուկներում մասնակից լինել, բայց երբեմն չի ստացվում։ Իրականում մեզ մոտ պրոցեսը ամբողջ մեր օրը պլանավորված է լինում, միասին դուրս են գալիս, միա դպրոց մանկապարտեզներ երեխաներին չասնելով, հետո երեկոյան էլ նույն սկզբունքով նույն ժամին վերադառնում ենք։ Եթե հանկարծ մի որևիցե բան խախտվում է մեր պլանից, ամբողջ օրը խառնվում է իրար ու շատ օգնում է պլանավորումը։ Ուզում եմ ասել բոլոր մայրիկներին, որ եթե երբ մտում եք ու չեք կողմնորոշում, թե որն է ճիշտ, աշխատել, թե մնալ տան ու զբաղվել երեխաների դաստիարակությամբ, ապա իմ օրինակով կարող եմ ասել, որ կարելի է համատեղել, հնարավոր է համատեղել աշխատանքն ու երեխաների դաստիարակությունը, և երեխաները ևս մեզ տեսնելով որպես լավ օրինակ կարող են շատ բան սովորել մեզանից, ու մենք կարող ենք իրենց համար շատ լավ օրինակ ծառայել։